Հրապարակ թերթը գրում է 2 օր առաջ լուրեր տարածվեցին, թե Ստեփան Ավանի ԿՊԱ-ական քաղաքապետ Արմեն Գրիգորյանը փորձել է դանակով կտրել անձնական հարցով իրեն դիմաց քաղաքացու կոկորդը։ Դուժողը դիմել է ոստիկանություն, սակայն առայժմ ընթացք չի տրվել գործին։ Այս միջադեպի ժամանակ քաղաքապետի սենյակում են եղել նրա տեղակալը, տեղի գազի գրասենյակի պետը։ Եվ սա առաջին դեպքը չէ, Գրիգորյանը հարկայինի պետ աշխատելու տարիներին դանակահարել է նախկին քաղաքապետ Հանգուցյա Սարգիս Ղարաքեշիշյանին։ Հեղափոխությունից առաջ նա Տաշիրի տիրակալ Կարեն Կարապետյանի թիմում էր, հեղափոխությունից հետո ԿՊԱ-ական Արփի Դավոյանի և Սուրեն Պապիկյանի, ինչի շնորհիվ էլ թերևս իրավապահները չեն զբաղվում նրանով։ Քաղաքապետարանում և դրա ենթակայության տակ գտնվող կառույցներում բոլոր հարցերը հավաքարար նշանակելուց մինչև այլ խնդիրներ լուծում է Պապիկյանի հայրը, գրում է Թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է ազգային ժողովի ամանորյա բացօթյա միջոցառումը, որը նախատեսված էր այցելած երեխաներին տոնական տրամադրություն պարգևելու համար, այդքան էլ նպատակին չի ծառայել։ Ներկաների մեծամասնությունը բարձրաստիճան պաշտոնյաներ են եղել, բացառապես իշխանական պատգամավորներ, որոնք երեխաների հետ ներկա էին միջոցառմանը։ Ստացվում է միջոցառումը, որի համար պետական բյուջեից տրամադրվել էր 11,060,000 դրամ, կազմակերպվել էր միայն պաշտոնյաների և ԿՊԱ-ականների երեխաներին ուրախացնելու համար, գրում է Թերթը։ Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կոմունալ տնտեսության բաժնի պետ Տիգրան Մարտիրոսյանի դատական նիստից առաջ ուշագրավ իրադարձություններ են ծավալվել հակակոռուպցիոն դատարանում։ Ըստ այդմ կենտրոնի թաղապետարանի պաշտոնյայի գործով դատարան ներկայացած կանանցից մեկի մոտ եղել է ծալովի դանակ, որը կարգադրիչները հայտնաբերել են և արգրավել, գրում է Թերթը։ Հրապարակ թերթը գրում է Լոռու նախկին մարզպետ ՀՀԿ-ական Արթուր Նալբանդյանը հուլիսի նշանակվել է Լոռու գազամատակարարման և գազաֆիկացման մասնաճյուղի տնօրեն։ Մինչ այդ Գազպրոմի Երևանի գրասենյակում իրացման բաժնի պետ էր։ Նա փոխարինել է նախկին պետ Վարդան Բաղդասարյանին, ՀՀԿ-ական նախկին պատգամավոր Վահրամ Բաղդասարյանի եղբորը, որը թոշակի է անցել։ Փաստորեն Գազպրոմում ինքնուրույն կադրային քաղաքականություն են վարում և նախընտրում են նախկիններին, գրում է Թերթը։